Սիգարետ չէ, դա սիգարետ չէ։ Ինչի համար են եկել, պարոն Դանելյան, ոստիկանները։ Այտենց միշտ բան է, այկոս են օգտագործել։ Բնակավարում։ Ո՞ր հատվածում եք օգտագործել, որտեղից։ Բա ինչ բան եք դուք անում հիմա։ 50,000։ Դուք միայն պարոն Դանելյանի ծխելն եք նկատել, ուրիշ պատգամավորներին չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Խի ձեզ ներկայացնել են։ Հա, ձեզ ո՞վ է ներկայացնել։ Ձեզ չեն ներկայացնել, հարկին ես խնդիրը դրա նման, ցավը տանեմ։ Դուք կարաք ազգային ժողովին, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկի մի բան ասել։ Ազգային ժողովում այս լրագրողները որ կան, լրագրողները ոստեղ, քանի անգամ են նկարահանում ազգային ժողովում այքուս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Այդ մենակ ինձ եք էլի ֆիքսել են։ Խնդիրը ես բան չի, հարցը էս չի, ազգային ժողովի պատմության սա առաջի դեպքն է։ Բայց դուք ինչ եք օրենք խախտել, պարոն Ես օրենք չի, սենյակը բան եմ, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Ո՞ր հատվածում եք օգտագործել։ Սենյակը մտքի բան ժամանակ օգտագործել եմ։ Ձեր աշխատասենյակում։ Այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակը, ես աշխատասենյակում, իմ աշխատասենյակում, չէ, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, էլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բանը, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է, այս ազգային ժողովի պատմության։ Եթե տես բան եղել է, ասեք, որ եղել է, այսինքն։ Ալիքյան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջի դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակին, ընդհակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասնեմ ծխել։ Կբողոքարկեք, թե կվճարեք, պարոն Դանիելյան։ Ընդմիշտ մնում էին Գառնիկ Դանիելյանն էր, ծխողները։ Դե ընդդիմադիր, Այո, տեսաձայնագրության մեջ Գառնիկ Դանիելյանն էր։ Կա տեսանյութը, Որևէ կարող ենք մեկը նայել։ պատգամավորներից չի ծխել։ Ուրա, Տեսանյութը, ուզում եք ոստիկանության լրատվական վարչություն։ Իսկ ահազանգ եք դուք ստացել։ Ոչ։ Ոստիկանության նշված տեսաձայնագրությունը։ Այսինքն ոստիկանությունը կարող է Ոստիկանությունը արձանագրել է մարդու աշխատասենյակի Կայքով, կայքով գցված էր այդ ամենը, բոլորը կար կայքով, այդ պատճառով։ Ո՞ր կայքով եք նայել։ Դիմեք ոստիկանության լրատվական վարչություն, Մարդու աշխատասենյակ, ձեր աշխատասենյակ։ Ոչ, աշխատասենյակում չի, ոչ։ Քննարկման ժամանակ։ Քննարկման ժամանակ ո՞նց է Քննարկումների աշխատասենյակում։ Քննարկման ժամանակ չի եղել, մի մանիպուլյացիա չի կարելի։ Ընդմիջման ժամանակ Այո, ա եղել։ այսօր ժամը 13:02-ին։ Ընդմիջման ժամանակ ա եղել։ 13:02-ին։ Այո։ Էս ա, էս իշխանությունների, ժողովուրդ, իրական պատկերը էս ա։ Էս ա պատկերը։ Փոխանակ հարցերի չեն կարող պատասխանել, նման բան են, գործիքա կազմենք իրարու, ասում ա, բանա, մենք ասում ա, որ տեսանյութով տեսնում ենք։ Ազգային ժողովի պատմության մեջ սենց բան չի եղել։ Ասում եմ ձեզ, էլի չի եղել նման բան։ Եթե չէ, չի եղել նման բան, ես ձեզ պատասխանատու ձևով ասում, եթե կա, ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Թե չէ, այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ կարող է ֆիքսված լինի, մարդը ինչ որ հատուկ տեղերում կարա, եւ էլ եմ ասում, ինքն է սիգարետ չի եղել դա։ Այո, գիտեմ, կայքոս է։ Հա, այսինքն դա բան չի էլի։ Այսինքն պատգամավորների աշխատասենյակը տեսանկարահանում է, որ տեսել եք ինչ է։ Չէ, ասում է քննարկման սենյակում ա։ Քննարկման սենյակում լրատվականներով միացված է։ Լրատվականներ միացրած չի եղել, նախ, երկրորդ, ինչ կապ ունի սենյակը մա եղել։ Ինչ կապ ունի սենյակը։ Բայց եղել ա, որ հեչ ծխել էլի, պարոն Դանիելյան։ Ինչ է։ Այդ նույն սենյակում։ Նախկինում էլ ծխել ա։ Ես սենյակում չեմ, ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բան չեմ։ Պարոն Մանուկյան, օգնություն։ Գնացեք Արադ Միրզյանի մի երկու հարց տվեք, եկել եք ծխախոտի, կարևոր հարցեր կա, գնացեք տվեք։ Ասենք կարող է ձեզ պատերի ենք տալիս։ Ախր էսի շատ էժան քայլ է, էլի, խնդիրը նրա բան իմաստ չի, էժան, շատ էժան քայլ է, ես չեմ հասկանում էլի սրա։ Կարի որտեղ է։ Ո՞վ ահազանգել։ Ահազանգ։ Ասում են վիդեոյի կայքից ենք տեսել, տեսանյութից։ Ով պիտի ահազանգած լինի քո կարծիքով։ Մի երկու տարբերակ ասա, տարբերակ Ա։ Տարբերակ Ա։ Եկեք ես հերթով ձեզ տանեմ ազգային ժողովի աշխատասենյակներ, տեսեք։ Ենթադրյալ տարբերակ Ա։ Ըստ օդում կախված տվյալների քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Բայց ինքը, եթե տենց ահազանգ, ինքը Ուզում եմ տեսնեմ ինչ է։ Եթե տեսախցիկներով են բանանում, ապօրինի հետևում են, ապօրինի բանանում։ Ո՞ց եք հիմա Տղեկ, հեսա էս պիջակը որտեղ միշտ ծխում եք կծխել, թող գան այնտեղ էլ կգան։ Ցույց տվեք, արձանագրեք։ Պարոն Դանելյանի։ Կեցցե Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Պարոն ծանուցելու պարոն Դանիելյանն արձանագրություն է, Ինքը ասում է, որ իր ասելը քիչ ա դեռ։ Այ, չէ, ես խի պիտի բան անեմ, ախպեր, չեմ հրաժարվում, ճիշտ ասում։ Չեմ հրաժարվում։ Բայց ինչ հրաժարվում եմ, որ Արմանն է Եղոյան ասել։ Հա? Չէ, Արմանը չէ, բանն է ասել։ Ո՞վ ասեց, որ չի կարելի։ Ո՞վ ասել։ Էս էլ արգրավման գործիքն է, սա ինչ է, կալանք ա դրվում, ինչ ա դրվում։ Այս օրը սարը, Գառեք հիշում ես։ Մի րոպե, մի րոպե։ Էս ա, ժողովուրդ Ես խնդրում եմ տալ պարոն Դանիելյանին այն տեղի աղբյուրը, որ տենց որ ստացել եք այդ ամեն ինչը։ Ժուչոկ կանգը։ Աղբյուրը նշեք արձանագրության մեջ։ Հա, ես գնում եմ ելույթ ունենամ, պրծնեք։ Պարոն Դանիելյան, մեկ րոպե։ Ելույթ, կարևոր պետական հարց։ Սրտի կգամ։ Մտավախություն չունեք, որ պարոն Դանիելյանը կդժգոհ չի Լավ, ո՞չ է, հեռախոսը նկարում է։ Նիստերի սրահում։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Աշխատասենյակ է։ Աշխատասենյակ, մարդու կաբինետ, ուրիշ բան, աշխատասենյակ։ Չկա այդ վիդեոն մեկի մոտ մի հատ Այդ որ դու մտել ես։